Իրանը Հայաստանի առևտրային 5-րդ գործընկերն է քաղաքական ու տնտեսական բարձր մակարդակի հարաբերություններով։ 2011-ին 323 միլիոն, իսկ անցած տարի 317 միլիոն դոլարի առևտրաշրջանառություն է իրականացվել, սակայն դա երկրներին չի բավարարում։ Ասում են, ներուժը շատ ավելի մեծ է, թվերը կարող են եռապատկվել։ Մենք համոզված ենք, որ առաջիկա տարիներին մենք աշխատանք ունենք իրականացնելու այս տիպը կերապատկելու համար։ Իրանը շահագրգիռ է տնտեսական հարաբերությունների առավել զարգացմամբ, դրա համար կան բոլոր նախադրյալները։ Բայց խոչընդոտներ էլ կան։ Թեհրանի առևտրաարդյունաբերական պալատի նախագահը կարծում է, որ արտոնագրային ռեժիմը վերացնելու ժամանակն է։ Ասում է, հարևան երկրներից շատերի հետ է Իրանն արդեն ոչ արտոնագրայինով աշխատում։ Երկրորդ խնդիրը ըստ նրա Հայաստանի բարձր մաքսատուրքերն են։ Հայաստանի մաքսային սակագները բարձր են, դրանք ապրանքների ինքնարժեքը շատ են մեծացնում։ Հայաստանը իհարկե կցանկանար հարևան երկրի հետ ավելի մատչելի պայմաններով աշխատել, սակայն էկոնոմիկայի փոխնախարարի խոսքով մեր երկիրն առևտրի համաշխարհային կազմակերպության առջև պարտավորություններ ունի, որոնք չի կարող խախտել։ Այդուհանդերձ չխախտելով հիմա էլ է փորձում պայմանները դյուրացնել։ Մենք նույնպես խնդիր ունենք, որ իրանական կողմը ավելի բարենպաստ առևտրային միջավայր ձևավորի Հայաստանի համար, որը օրակարգային հարց է, որի շուրջ մենք բանակցում ենք եւ կարծում ենք, որ քայլեր ամեն դեպքում առաջընթաց մենք առաջիկայում կունենանք։ Իրանում Հայաստանի դեսպանն էլ այլ խնդրի մասին է խոսում։ Հայկական ընկերությունները ներդրումներ կատարելիս հաճախ են դժվարությունների հանդիպում։ Հայաստանում 500-ից ավելի իրանական ընկերություն է գրանցված։ Իրանում քանի հայկական կա, հարցնում է։ Մեր ձեռքի մասերի վրա միայն կտեղավորվի 3 միլիոնանոց Հայաստանի շուկան չի կարող որևէ կերպ բացասական ազդեցություն ունենալ Իրանի 75 միլիոնանոց շուկայի վրա։ Այնպես որ խնդրում եմ թույլատրեք, որպեսզի ավելի մեծ ծավալներով Հայաստանը մուտք գործի Իրանի շուկա։ Տնտեսական հարաբերությունները զարգացնելու խնդիրները պարբերաբար քննարկում է միջկառավարական հանձնաժողովը։ Օրակարգը լայն է, հարցերի շրջանակը ընդգրկուն, ասում է էկոնոմիկայի փոխնախարարը, համոզված, որ ապրանքաշրջանառության ավելացմանը կնպաստի նաև հայ-իրանական գործարար համաժողովը։ Դրան մասնակցելու համար հիմա մեր երկրում են 60-ից ավելի իրանցի գործարարներ, մերոնք էլ առաջիկայում Իրան կմեկնեն։ Իսկ մինչ այդ այսօր կողմերը փոխըմբռնման հուշագիր ստորագրեցին։ Ազնիվ Կարապետյան, ժամը լրատվական։